Ֆակտորայի մի հարցազրույցը Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի հետ։ Պարոն Սարգսյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանն առաջին ալիքին տված հարցազրույցում ասել է, որ եթե ներկա սահմանադրական դատարանը չփոխվի, կշարունակի ծառայել նախկին կոռումպացված իշխանություններին։ Բայց ընդդիմությունից հակադարձում են, իշխանությունը չի հանդուրժում անկախ դատական համակարգ։ Ինչ տեսակետ ունեք։ Նիկոլ Փաշինյանի կարծիքն ինձ ամբողջությամբ բավարարում է, սահմանադրության, սահմանադրական դատարանին վերաբերող գլուխը պետք է ուժի մեջ մտնի 2035 թվականից, դե եթե հիմա չհեռանան սահմանադրական դատարանի անդամները, ու մեր ժողովուրդն էլ ասում է, ձուկը գլխից են մաքրում, դատական համակարգի գլուխը սահմանադրական դատարանն է իր կազմով, հետևաբար այստեղից գործընթացը պետք է սկսել։ Սահմանադրական դատարանը որպես երկրի կառավարման 3 բուրգերից մեկը գործադիրից և օրենսդիրից հետո պետք է փոխվի։ Ժողովուրդը փողոց է դուրս եկել, գործադիր իշխանությունն ասել է. Նիկոլը ճիշտ էր, ես սխալ։ Ազգային ժողովն էլ է ընդունել դա և ժողովուրդն ասում է, որ սահմանադրական դատարանն էլ պիտի հեռանա, որովհետև վստահություն չունի։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որպեսզի իմանանք, ժողովուրդն ուզում է, թե չի ուզում, գնանք հանրաքվեի, ասում են չէ, չգնանք, այստեղ էլ ես իրենց չեմ հասկանում։ Որպես ԱՅՈ-ի կողմնակից կբերեք մեկ փաստ, որ Հրայր Թովմասյանի ղեկավարած սահմանադրական դատարանը ծառայել է նախկին կոռումպացված ռեժիմին։ Հրայր Թովմասյանը նախկինների քաղաքական թիմի անդամ է շարունակում մնալ, օբյեկտիվ չէ, ըստ այդմ պետք է հեռանա։ Խնդիրն այլ հարթության վրա է, մարդ, որը իմ և ձեր աչքերին նայելով ասել է, սահմանադրությունը պետք է փոխվի, որովհետև խորհրդարանական կառավարումն ամենալավն է, քաղաքական կյանքն ավելի ակտիվացնելու համար, բայց իրականում ստել է, չէ՞։ Այդ փոփոխությունն արել է, որ իր ղեկավար Սերժ Սարգսյանը երրորդ ժամկետով գա իշխանության, և ինքն այդ փոփոխության արդյունքում ստացել է մինչև 2035 թվականը սահմանադրական դատարանի նախագահ լինելու իրավունքը։ Եվ եթե համարում ենք, սա պայմանավորվածություն չէ, մեր աչքերին նայած և նման բան ասած մարդը կարող է լինել արդարադատության բուրգի ամենավերևում գտնվող մարդը, և ես այդպես չեմ գտնում։ Իր գրած սահմանադրության պանընթաց սահմանադրական ճգնաժամեր են առաջանում։ Սահմանադրական դատարանի դատավորներին փոխելու միակ ձևը մնացել է այն, որ դիմում գրեն և հեռանան։ Այլ տարբերակ Հրայր Թովմասյանը չի թողել։ Վարչապետին ինչպես անվստահություն հայտնի, դա թողել է, բայց իրեն անվստահություն հայտնելու տեղ չի թողել։ Հրայր Թովմասյանը գիտենք հայտարարել է, որ չի նահանջելու սահմանի իրեն տրված տարածքից, դա դավաճանություն կլինի, իր հոգեվիճակը զինվորի հետ համեմատել և ասել, որ նպատակ կա չեզոքացնել սահմանադրական դատարանը քաղաքական որոշումների ճանապարհին։ Սահմանադրական դատարանը քաղաքական որոշումներին ստոպ կարող է ասել, ինչ խրամատում է նա։ Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանն ուղիղ ակնարկել է, որ սահմանադրական դատարանը, եթե նախկինների հետ կապված բողոքներ կլինեն, կարող է դրանք մերժել։ Փաստ է չէ, որ ինքը քաղաքական այդ թիմի անդամ է, իրեն պաշտպանում են միայն նախկինները։ Եթե Հրայր Թովմասյանն այդքան ճիշտ ճանապարհով է գնում, 3 քաղաքական կուսակցություններն էլ դեմ չեն, որ սահմանադրական դատարանը փոխվի։ Ի վերջո ազգային ժողովն իր ընտրություններով ձևավորված ժողովրդին է ներկայացնում թե քաղաքացիական պայմանագիր, թե Բարգավաճ Հայաստան, թե Լուսավոր Հայաստան կուսակցությունները կողմ են, որ սահմանադրական դատարանը փոխվի, Հրայր Թովմասյանն էլ հետը, իրենք ձևին են դեմ։ Մեր ժողովուրդը կողմ է այդ փոփոխությանը։ Քննադատելով Հանրաքվեի գաղափարը Վազգեն Մանուկյանի ԱԺՄ-ն հայտարարություն է տարածել, համոզմունք հայտնելով, որ Հանրաքվեն դրական արդյունք չի կարող ունենալ առանց կեղծիքների։ Իրոք սա հասարակության կողմից այդքան մերժելի պրոցես է։ Հեղափոխությունից հետո տեղի ունեցած ընտրություններն առ այսօր անցել են առանց կեղծիքների։ Ինչ հենքի վրա է Վազգեն Մանուկյանն ասում, ինչ տվյալների հիման վրա է ասում, ինչով է ինքը հաշվարկում։ Ի սկզբանե դնել այդպիսի թեզ ես լուրջ չեմ համարում։ Վազգեն Մանուկյանը լուրջ քաղաքական գործիչ է, իր ցանկությունն ուզում է իրականության տեղ անցկացնել, ինչը այդքան էլ ճիշտ չէ։ Ես հասկանում եմ, ինքը վիրավորված է իշխանությունից, գուցե վիրավորվելու տեղ էլ ունի, բայց բաներ կան, ասելուց առաջ պետք է արգումենտներ բերել։
Հենց այնպես ասելուն ինչ պատասխանեմ։ Նիկոլ Փաշինյանի տված հարցազրույցին մի բան ունեմ ավելացնելու, որ ժողովուրդ ջան, շատ կարևոր է ձեր մասնակցությունը։ Նախկին ընտրություններում ասում էիք, մասնակցեմ էլ, մեկ է կեղծելու են։ Հիմա դուք եք այս երկրի տերը։ Նյութի աղբյուր, Ֆակտոր AM.